Եվ այսպես ուշադրությունը հետապնդակրկատվությունն անպայմանդիտեք մինչև շատ կարևոր է։ Ադրբեջանական իշխանությունները պնդում են, որ մինչև տարվա վերջ կստորագրվի խաղաղության պայմանագիր և իրենք դրանից հետո կամ դրանից առաջ կսկսեն բանակցություններ այն մասին, թե արդյոք Հայաստանը կտրամադրի Ադրբեջանին ճանապարհ դեպի Նախիջևան, հետո իհարկե դա նաև կկապի Թուրքիայի հետ, չնայած նրան, որ դեպի Թուրքիա Հայաստանը նոր ճանապարհ ունի և այնտեղ կառուցվել է մաքսային ծառայության կետ, երբ այդ ամենը պետք է իրականություն դառնար երրորդ երկրների քաղաքացիների համար, օրինակ Ռուսաստանի քաղաքացին կարող է անցնել հայ-թուրքական սահմանը, բայց Թուրքիայի կամ Հայաստանի քաղաքացիները չեն կարող անցնել։ Եվ այս ամեն ինչ իհարկե քիչ-քիչ տարվելու էր նրան, որ հետո հայերը եւ թուրքերը գնային միմյանց երկրներ, չնայած նրան, որ հիմա այլ են գնում թե Հայաստանում շատ կան թուրքեր եւ թե Թուրքիայում կան շատ հայեր, թե ինչում նկայանում ձևականությունը երրորդ երկրների քաղաքացիներին միայն թույլատրել, դա չենք հասկանում։ Թուրքիայի տարածքը այնպիսի դիրք է զբաղեցնում, որ մենք կարող ենք այն օգտագործել մեր տնտեսությունը զարգացնելու համար և աշխատել թշնամու հետ, զինվել նրա դեմ, ինչը որ մենք անելու ենք։ Հայաստանը շրջափակման մեջ կգտնվի այնքան ժամանակ, մինչև որ ինքը որոշի, արդյոք գնում է Թուրքիա և Ադրբեջանի հետ տնտեսական հարաբերությունների ստեղծման, թե ոչ, եթե չես գնում, ուրեմն դու զրկվում ես մի շարք բաներից, եթե գնում ես, դու նաև պետք է լինես զգուշ գնալով հանդերձ, բայց դու պետք է նաև մտածես, թե ինչ ես քաղում դրանից։ Գտնվելով Խաչմերուկում մենք կխաղենք բավականին մեծ օգուտներ։ Անվտանգության տեսանկյունից Միացյալ Նահանգները, Եվրոպան, Ադրբեջանի և Թուրքիան զգուշացրել են, որ Հայաստանի տարածքային ամբողջականության վրա նույնիսկ աչք դնելը, դա կլինի Ադրբեջանի և Թուրքիայի համար վտանգավոր։ Հայաստանի Հանրապետությունը իհարկե միայն անկեղծ պաշտպանում է Ֆրանսիան, ֆրանսիական արտադրության զենքերը, որոնք գնվել են, դրանք տարածաշրջանում դուրս փոփոխություններ կարող են այո բերել։ Հայաստանը իհարկե այնպես չէ, որ դրանից հետո կարող է պատերազմ սկսել Ադրբեջանի դեմ և հաղթել, իհարկե նաև կարող է սկսել ու հաղթել, որովհետև ամեն ինչ միայն հողով չէ, նաև պետք է ունեցած զենքերը կարողանաս ճիշտ օգտագործել, իսկ Ադրբեջանը ինքը ունի շատ զենքեր և այդ շատ զենքերը իրենք չեն կարողանում ճիշտ օգտագործել։ Իրենք եթե Իսրայելից զենք են գնում, Իսրայելից մարդիկ են գալիս, որ այդ զենքերը ճիշտ օգտագործեն։ Եթե Թուրքիայից գնում են Բայրակտար տեսակի անոթաչուներ, մարդիկ գալիս են Թուրքիայից, որպեսզի այդ անոթաչուներով գրողներ սկսեն Հայաստանի դեմ։ Հայաստանը պետք է այս ֆրանսիական զենքերը կարողանա ճիշտ օգտագործել, և մենք եթե ճիշտ օգտագործենք, կփակենք մեր օթային տարածքը ռազմական գործողության ժամանակ, կոչնչացնենք թշնամական ցանկացած օթային ուժ, ուզումա լինի անօթաչու, ուզումա լինի ռազմական ինքնաթիռ, ուղաթիռ, ինչ ուզումա լինի, եթե հայտնվեց այդ սարքավորման տիրույթում, ապա ոչնչացվելու է տեղում։ Հայաստանը պետք է գնա նաև ռազմական հարաբերություններ սկսի Միացյալ Նահանգների հետ, որովհետև տարածաշրջանում, եթե մենք երես ենք թեկել Ռուսաստանից, ինչը որ մեր համար այդքան էլ լավ չի, որովհետև տնտեսությամբ մենք 90%-ով կապված ենք Ռուսաստանի շուկայի հետ, և գազի խնդիր կա, ցորենի խնդիր կա, ներմուծելու և արտահանելու խնդիրներ կան, որ դու պետքա այսպես թե այնպես Ռուսաստանի հետ ունենաս լավ հարաբերություններ, կամ եթե լավ հարաբերություններ չէ, գոնե չպետք է ոչնչացնես ամեն ինչը, քանդես հիմքը ու ասես ռուսը փակեց գազը, ոչ մի ապրանք Ռուսաստան չի մտնելու, ոչ մի ապրանք Ռուսաստանից չի գալու, և ծով անգամ չունես, որ Վրաստանը գոնե ծով ունի, մտնում է ծով և կարողանում է դուրս գալ Եվրոպա։ Թունելներ Ստեփանակերտից դեպի
Հայաստանի Հանրապետություն, այսինքն Սյունիքի մարզ. 2020 թվականի պատերազմից հետո արդեն բոլորին պարզ էր, որ ամբողջական Ղարաբաղի հանձնումը պետք է տեղի ունենա, եւ այդ ամեն ինչը կանխելու միակ լուծումը ստեղծել սեփական միջանց գետնի տակով։ Այսպես են մարդիկ մեկնաբանում այս ամեն ինչը, որ ինչու թունելներ չի գցվել։ Իհարկե դրա համար պետք են միլիոնավոր եւ միլիարդավոր դոլարներ, որպիսի կարողանաս գետնի տակով թունելներ գցել, Լաչինի միջանցքը ճղել, հասնել Ստեփանակերտ եւ քո կապը ապահովես այդպես։ Եվ նույնիսկ նման դեպքերում, որ պետքա լքել քաղաքը եւ քաղաքային իշխանությունները, երկրի իշխանությունները չդատվեին Ադրբեջանում, կփակնային այդ թունելներով։ Արայիկ Հարությունյան ինքը դոլարով միլիոնատեր էր, Բակո Սահակյանը դոլարով միլիոնատեր էր, Արկադի Ղուկասյանը դոլարով միլիոնատեր։ Եթե դուրս ենք գալիս Ղարաբաղից, իհարկե միչև դուրս գալը պետք է հիշենք այնտեղ Ռուբեն Վարդանյանը, որը դոլարով ոչ թե միլիոնատեր էր, այլ միլիարդատեր էր, դուրս ենք գալիս Ղարաբաղից, մտնում ենք Երևան, տեսնում ենք, որ այստեղ էլ Ղարաբաղցիներ կան, ովքեր որ միլիոնատեր են եւ միլիարդատեր են։ Եվ այդ թունելները գցելու հնարավորությունները եղել է, ու չի արվել, չի արվել տարբեր պատճառներով, որովհետև մեկը հանձնվելու է, մեկը այսպես, մեկը այնպես։ Եթե հանձնվելու էր, ինչու 20 թվականից հետո 100 հազարավոր մարդ մտցրեցիք Ստեփանակերտ, հանձնեիք, պրծնեիք։ Եվ այդ 20 թվականից հետո քանի ռազմական դեպքեր եղավ, խաղաղ բնակչություն մեռավ, զինվորներ մեռան, անիմաստ տեղը, որ այսօր ասեցիք, լավ, Ղարաբաղից եկեք, դուք փախստական եք, կամ դուք տունչուն եք, կամ դուք զրկվեցիք ձեր տնից, որովհետև Ադրբեջանը իրականացրեց էթնիկ զտում, այսինքն որպես հայ, որպես քրիստոնյա ինքը մաքրեց իր տարածքը ու ասաց, դուք գնացեք, դուք հայ եք, դուք քրիստոնյա եք, դուք չպետք է ապրեք այն տանը, որտեղ որ ապրել են ձեր հայ պապերը։ Ադրբեջանը գնաց այս քայլին, եւ մենք տեսնում ենք, որ այս քայլերը իրականացվում են 20 թվականից հետո։ Ռուբեն Վարդանյանի Արցախում գտնվելը, չհասկացանք ինչ տեղի ունեցավ, միլիարդատեր էր, գնաց Ղարաբաղ, հիմա գերի է Ադրբեջանում, միլիարդատեր է, ուզում է իր օգնել Ղարաբաղցուն, ստեղծել իր ճանապարհային միջոցը, կամ Հայաստանի Հանրապետությունում քո միլիարդները դնեիր, ստեղծեիր մի հատ քաղաք, որ մարդիկ Ստեփանակերտից ու ամբողջ Արցախից փախածները կգային այդ քաղաք, կունենային իրենց տները, եւ ինչպես Գյումրին